Մանկավարժի դերն ու առաքելությունը բոլոր ժամանակներում եղել և մնում է անգերազանցելի։ Այն ենթադրում է ոչ միայն կրթություն, այլև դաստիարակություն, աշխարհայացքի և մտածելակերպի ձևավորում, գիտելիքը կիրառելու հմտություն։ Բոլոր այն հասարակարգերում, որտեղ մանկավարժը գնահատված է, հասարակությունն ունի զարգացման և կրթվածության բոլորովին այլ մակարդակ։ Մեզանում անհրաժեշտ է վերագտնել ուսուցչի բարի համբավը և ուսուցիչ պատրաստող մեկդարյա բարձրագույն ուսումնական հաստատությանը մանկավարժական համալսարանին տալ արժանիք նահատական։ Այսօր ավելի քան երբևէ մեզ անհրաժեշտ է ուժեղ դպրոց և կայացած կրթական համակարգ, ապագան այսօր կառուցելու կուռ արժե համակարգ կրող հասարակություն։ Եվ հենց այս համատեքստում է կարևոր մանկավարժական համալսարանի գործունեությունն ու դրա արժևորումը։ Անցնող տարին չափազանց բարդ էր հայ հասարակության, այդ թվում կրթական գործով զբաղվողներիս համար։ Մի կողմից աննախադեպ համավարակը, որի ճիրաններում է արդեն 2 տարի ողջ աշխարը, մյուս կողմից պատերազմի հետևանքները։ Մանկավարժական համալսարանը անմասն չմնաց այս արհավիրքներից։ Մենք կորցրինք լավագույններին թագավարակի և թշնամու հետան հավասար պայքարում։ Հիմնականում աղջիկներով համալրված բուհը կորցրեց 37 քաջորդի, տղաներ, որոնք կրթելու էին կոչված, բայց զոհվեցին հանուն հայրենիքի։ Համալսարանի բակում նրանց հիշատակը հավերժացնող հուշակոթող տեղադրվեց մայիսի 8-ին, Շուշիի ազատագրման խորհրդանշական օրը։ 1601 թվականին թվագրվող խաչքարը Արցախից Ծեռնավանքից է։ Նաև այսպես բուհը հավերժացրեց իր զոհված ուսանողների հերոսական անունները։ Խաչքարի օծումից հետո համալսարանի ուսանողները, զոհվածների հարազատներն ու պրոֆեսորադասախոսական կազմը երթով ճանապարհվեց դեպի Եռաբլուր ու ծաղիկ խոնարհեց զոհվածների հիշատակին։ 37 աբովյանականների անունները կհավերժանան նաև հանրագիտարանում, որտեղ տեղ են գտել Արցախյան առաջին, ապրիլյան և 44-օրյա պատերազմում զոհվածների և հանուն հայրենիքի մարտնչած աբովյանականների կենսագրությունը։ Տիգրան Պետրոսյանցի հեղինակած «Հայրենիքի համար» հանրագիտարանի շնորհանդեսը տեղի ունեցավ մանկավարժականի համար խիստ խորհրդանշական օր՝ ուսուցչի տոնին, և բոլոր այն զոհվածները, որ չհասցրին վայելել ուսուցիչ լինելու բերկրանքը, նաև պարգևատրվեցին մանկավարժական համալսարան մեդալով, բայց կյանքը շարունակվում է, նաև հանուն նրանց, ում երազանքներն անկատար մնացին։ Իսկ որպեսզի խուսափենք նման չարագույժ իրադարձություններից, պետք է լավ ճանաչենք սեփական պատմությունը ու դրանից դասեր քաղելու իմաստնություն ունենանք։ Այս նպատակին էր միտված հայ ժողովրդի մասնակցությունը 2-րդ աշխարհամարտին խորագրով գիտաժողովը։ Այն կազմակերպել էր մանկավարժական համալսարանի Հայաստանը 1920-91 թվականներին գիտական լաբորատորիան, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության և Երևանի պետական համալսարանի հայագիտական հետազոտությունների ինստիտուտների հետ համատեղ։ Հայաստանը 1991 թվականին գիտական լաբորատորիան Ակադեմիայի պատմության ինստիտուտի հետ անցկացրեց նաև Մոսկվայի պայմանագրի 100-ամյակին նվիրված կլոր սեղան քննարկում։ Այն ևս չափազանց խորհրդանշական էր, քանի որ 100-ամյա վաղեմության իրադարձությունները գրեթե նույնությամբ իրենց արտահայտությունը գտան այսօր։ Կլոր սեղան քննարկմանը մասնակցում էին հայ և ռուս անվանի գիտնականներ, մտավորականներ։ Նույն գիտական լաբորատորիան նաև Հանրապետական գիտաժողով անցկացրեց Հայաստանը 45-65 թվականներին։ Մասնակցում էին տարբեր բուհերի գիտագրթական հաստատությունների ներկայացուցիչներ, որոնց կարծիքով նշված ժամանակահատվածը այնքան էլ ուսումնասիրված չէ։ Պետականությունը եղել և մնում է բարձրագույն արժեք, և շատ կարևոր է, որ նոր սերունդը խորապես գիտակցի այդ։ Հայաստանի անկախության 30-ամյակին ընդառաջ պատմաբաններն անցկացրին անկախություն, պետականություն հայրենիք խորագրով հանրապետական, ինչպես նաև երիտասարդ պատմաբանների միջազգային գիտաժողով։ Գիտությունն ու կրթությունը կողք կողքի պետք է զարգանան։ Առանց մեկը մյուսի զարգացումը թերի է։ Սրանով է պայմանավորված բարձրագույն ուսումնական հաստատությունում գիտահետազոտական բաղադրիչի ակտիվացման քաղաքականությունը, որին ակտիվորեն մասնակցում է նաև ուսանողությունը։ Համավարակի պատճառով գիտաժողովներն ու նստաշրջանները երբեմն անցկացվեցին հեռավար, անգամ միջազգային և բավականաչափ ներկայացուցչական կոնֆերանսները։ ՖԻԴ-ի հանձնաժողովի և մանկավարժական համալսարանի շախմատի գիտահետազոտական ինստիտուտի նախաձեռնությամբ անցկացվեց շախմատը կրթության մեջ խորագրով միջազգային եռօրյա գիտաժողովը, որին մասնակցում էր աշխարհի շուրջ 100 երկրից 450-ից ավելի ներկայացուցիչ։ Միջազգային գիտաժողովն անցկացվեց անգլերեն և իսպաներեն հեռավար հաղորդակցության Zoom հարթակում։
ԱՊՀ Մանկավարժական Բուհերի Հանրային Խորհրդի հեռավար նիստին, որը վարում էր ԱՊՀ Մանկավարժական Բուհերի Հանրային Խորհրդի նախագահ Ալեքսեյ Լուբկովը, մասնակցեց Մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը։ Պլանավորվեց ընթացիկ տարվա գործունեությունը և որոշվեց հաջորդ անգամ հանդիպել Արցանց ֆորումի շրջանակներում։ Հաջորդ նիստում ԱՊՀ Մանկավարժական Բուհերի միջազգային Արցանց ֆորումին ելույթով հանդես եկավ արդեն ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Աշոտ Խոյեցյանը, որին սեպտեմբերին ռեկտորատի ընդլայնված նիստում նշանակեց Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Վահրամ Դումանյանը։ Ավելի ուշ ձևավորվեց հոգաբարձուների նոր խորհուրդ, որը նոյեմբերի 6-ի նիստում նախագահ ընտրեց ԿԳՄՍ փոխնախարար Ժանա Անդրեասյանին և նշանակեց ռեկտորի ընտրության օր։ Պրոֆեսոր Աշոտ Խոյեցյանը պաշտոնավարեց 4 ամիս, չընտրվեց ռեկտորի պաշտոնում, իսկ հոգաբարձուների խորհրդի նիստում միաձայն ռեկտորի ժամանակավոր նոր պաշտոնակատար ընտրվեց հոգեբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սրբուհի Գևորգյանը։ Ընդգծենք, որ կառավարչական փոփոխությունները որևէ կերպ չանդրադարձան Բուհի բնականոն գործունեությանը։ Իթիվս հանրապետական գիտաժողովների, աշխատաժողովների, կլոր սեղան քննարկումների, ֆակուլտետներում կազմակերպված ներհամալսարանական բազմաթիվ գիտական ֆորումների իրականացվեցին հատուկ և ներառական կրթական խնդիրներն ու հեռանկարները միջազգային գիտագործնական գիտաժողով, լեզու և հասարակություն միջազգային գիտաժողով, կյանքը և վեպի ընդգրկումները, ազդեցություններ և զարգացման ուղիները միջազգային գիտաժողով, մաթեմատիկական կրթություն 9 միջազգային գիտաժողովը։ Մանկավարժական համալսարանում անցկացվեց ռուսաց լեզուն և 21-րդ դարի գլոբալ մարտահրավերների եվրասիական տարածքում միջազգային գիտագործնական աշխատաժողովը։ Համալսարանում ամբողջ տարվա ընթացքում անցկացվեցին COVID-19 համավարակի տարածման կանխարգելման ուղղված միջոցառումներ, Բուհի առաջին բուժօգնության, արտակարգ իրավիճակների և քաղպաշտպանության ամբիոնի արդյունավետ քարոշչական աշխատանքի արդյունքում այսօր համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմի 80%-ը պատվաստված է։ Ամբիոնը պարբերաբար հանդիպումներ էր կազմակերպում ոլորտի մասնագետների հետ, իրականացնում հետազոտություններ, տանում բացատրական աշխատանքներ, հետևում Բուհում հակահամաճարակային իրավիճակին։ 2021 թվականին պայմանավորված համավարակով ուսումնական գործընթացը կազմակերպվեց հիբրիդային եղանակով Արցանց և Առերես։ Google Classroom էլեկտրոնային հարթակի միջոցով ապահովելով ուսումնական գործընթացի շարունակականությունը բոլոր կրթական ծրագրերի և ուսուցման ձևերի համար, շուրջ 99 կրթական ծրագիր։ Google Classroom-ը մանկավարժական համալսարանի համար նորություն չէր, արդեն ավելի քան 6 տարի մանկավարժական համալսարանն օգտվում է այդ հարթակի հնարավորություններից։ Google Classroom-ով աշխատելու մանկավարժական համալսարանի հեռատես քայլը հնարավորություն տվեց առանց որևէ խնդրի համավարակի ժամանակահատվածում անցնցում տեղափոխվել օնլայն հարթակ և լիարժեք ապահովել դասավանդման արդյունավետությունը։ Որպես գիտական գործունեության արդյունք կարևոր են մասնագիտական գրքերի ուսումնական ձեռնարկների գիտական հանդեսների լույսընծայումը, այսպես 2021 թվականին համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմը գիտաշխատողները, ասպիրանտներն ու հայցորդները հրապարակել են 502 հոդված, որից 75-ը ցիտվող Սկոպուս, Ռինց և այլ բարբերականներում, 16 մենագրություն, 50 ձեռնարկ, 27 գիրք, 8 դասագիրք։ Տարվա հենց սկզբին գիտական հանրության ուսանողներին և դասախոսներին ներկայացվեց միանգամից 4 ձեռնարկ՝ ներառական կրթության ռազմավարություն դասագիրքը, Մեդիատեխնոլոգիաները տարրական դպրոցի մանկավարժական գործընթացում ուսումնամեթոդական ձեռնարկը, մանկավարժության և հոգեբանության հիմնախնդիրները և հատուկ կրթության հայկական ամսագիր գրախոսվող միջազգային անգլալեզու պարբերականները։ Իդեպ տարվա երկրորդ կեսին երկու ամսագրերն էլ ընդգրկվեցին Էրիխ Ֆլաս միջազգային գիտաչափական հեղինակավոր հումանիտար և սոցիալական գիտություններ ներկայացնող Շտեմարանում, որը հանդիսանում է Եվրոպական գիտական ֆոնդի կորիզը և հերթական աստիճանն է Սկոպուս և Web of Science հեղինակավոր գիտաչափական շտեմարաններում ներկայացվելու համար, կարևոր գործիք հաստատության գիտական պոտենցիալի գնահատման առումով։ Մանկավարժության և հոգեբանության հիմնախնդիրները և հատուկ կրթության հայկական ամսագիր գրախոսվող միջազգային անգլալեզու պարբերականները մինչ այս արդեն ընդգրկված էին 6 այլ գիտաչափական շտեմարաններում։ Այսպիսով միջազգային հանրությանն այսօր լիարժեք ներկայացվում է Բուհի 3 հիմնական գիտահետազոտական ուղղությունները։ 2018 թվականից Սկոպուսում հանգրվանած մանկավարժական համալսարանի Wisdom ամսագիրը բարելավել է իր դիրքերը, շտեմարանի SJR ցուցիչի հաշվառման արդյունքում բարձրանալով ամսագրերի դասակարգման երկրորդ քառորդ, Q2 մակարդակ և փիլիսոփայական բաժնում ընդգրկված 644 ամսագրերի շարքում զբաղեցնելով 359-րդ տեղը։
Արևելյան Եվրոպայի փիլիսոփայական ամսագրերի մեջ Wisdom-ը բարձրացել է 20-րդ, իսկ ԱՊՀ երկրների մեջ 4-րդ հորիզոնական։ Բացառիկ հաջողություն հայ գիտական մտքի համար, քանի որ Հայաստանում հասարակագիտական ոլորտում գրանցված որևէ գիտական ամսագիր երբևէ այսպիսի ցուցանիշ չի արձանագրել։ Այսպիսով, միջազգային գիտաչափական շտեմարաններում 100-ամյակ մտնող Բուհը ներկայացված է որպես հրատարակիչ իր 3 միջազգային հեղինակավոր ամսագրերով և ավելի քան 350 ցիտվող հրապարակումներով։ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լալիկ Խաչատրյանը հերթական ձեռնարկը հանձնեց ընթերցողի դատին։ Լեզվաբանական տերմինների ուսումնական բառարանի գիտական գրադարանի կազմակերպած շնորհանդեսին ներկայացված էին նաև նրա նախորդ հրատարակությունները։ Իդեպ մանկավարժականի լեզվաբանական հետազոտությունների գիտական լաբորատորիայի և լեզվի կոմիտեի նախաձեռնությամբ անցկացվեց նաև հայ բառարանագիտության արդի վիճակն ու հեռանկարները խորագրով միջազգային գիտաժողով։ Մանկավարժական համալսարանում անցկացվեցին երկլեզու համալսարանական հարթակի կազմակերպման փորձ խորագրով մեթոդական դպրոցի աշխատանքները։ Մանկավարժականի և Ստավրոպոլին պետական մանկավարժական ինստիտուտի համատեղ ձեռնարկին մասնակցում էին դասախոսներ, ուսանողներ, լեզվի պահպանման խնդիրներով մտահոգ մասնագետներ տարբեր հաստատություններից։ Համալսարանը շարունակում է խորացնել միջազգային համագործակցությունը, սերտացնելով առկա կապերը և ընդլայնելով աշխարհագրությունը, չնայած համավարակով պայմանավորված դժվարություններին։ Մասնավոր այցով մանկավարժական համալսարանում էր Հունգարիայի պատվիրակությունը փոխվարչապետ Ժոլտ Շեմեյնի գլխավորությամբ։ Այս այցը չափազանց կարևոր էր, քանի որ մանկավարժականի գործընկեր Պիտեր Պազմանի կաթոլիկ համալսարանի շրջանավարտ փոխվարչապետի հետ մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանն ու ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը քննարկեցին Հունգարիայի աջակցությամբ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին հայրենիք վերադարձնելու հնարավորությունը։ Տարեվերջին արդեն 5 հայ ռազմագերի վերադարձավ տուն և ամանորը դիմավորեց հայրենիքում։ Այս նախաձեռնության մեջ մեծ ավանդ ունեցավ նաև Պատմության և Հասարակագիտության ֆակուլտետի դեկան Էդգար Հովանիսյանը և Պիտեր Պազմանի կաթոլիկ համալսարանի հայագիտության ամբիոնի վարիչ Բալինտ Կովաչը։ Պիտեր Պազմանի համալսարանի հետ մանկավարժականը համագործակցում է արդեն 5 տարի։ Այդ համալսարանում մանկավարժականի նախաձեռնությամբ բացվել է հայագիտական ամբիոն, որտեղ արդեն ուսանել են բազմաթիվ հունգարացի ուսանողներ։ Ավելի քան 30 հայ ուսանող էլ կաթոլիկ համալսարանում շարունակել է ուսումը, ստանալով միանգամից 2 դիպլոմ։ Կնքվել են նոր համագործակցության պայմանագրեր Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Շվեյցարիայի և Իսպանիայի համալսարանների հետ։ Իրականացվում են շվեյցարական Better Teaching for Better Future նոր դրամաշնորային ծրագրի աշխատանքները։ Մանկավարժական են այցելել Ցյուրիխի Արվեստի համալսարանի և Արտաս հիմնադրամի ներկայացուցիչները, որի արդյունքում մեկնարկել է 2 ծրագիր։ Մեկին կմասնակցեն ուսանողներ և դասախոսներ Ցյուրիխի Արվեստների, Լուցերնի Կիրառական Գիտությունների և Արվեստի, Շվեյցարիայի Կիրառական Գիտությունների և Արվեստի Հյուսիսարևմտյան համալսարաններից և Մանկավարժական համալսարանից նաև դասախոսներ Վրաստանից և Աբխազիայից, որոնք հայ մասնագետների հետ համատեղ կիրականացնեն փոխայցելություններ։ Երկրորդ ծրագրով մանկավարժականի և շվեյցարացի դասախոսները Բուհի Աղավնաձորի ուսումնական բազայում կվերապատրաստեն կերպարվեստ դասավանդող ուսուցիչներին։ Erasmus Plus ծրագրի շրջանակներում աշխատանքային այցով հատուկ և ներառական կրթության ֆակուլտետ էին այցելել Չեխիայի Պարտուբիցե համալսարանի դասախոսները։ Բուհի չեխ գործընկերները 10 օր ապագա հատուկ մանկավարժների համար կարդացին մասնագիտական դասախոսություններ, իսկ ֆակուլտետի պրոֆեսորադասախոսական կազմի հետ ունեցան մասնագիտական քննարկումներ։ Գիտաժողովներ, աշխատաժողովներ են արվել դոկտորական կրթության բարեփոխումը Հայաստանում ակադեմիական համայնքի արդյունաբերության պահանջներին և Եվրամիության փորձին համապատասխան ծրագրի շրջանակներում և մի շարք վերապատրաստումներ ու հանդիպումներ գիտության ոլորտում հետբուհական կրթության արդիականացումը և դասավանդման մեթոդաբանության բարելավումը Եռամիա ծրագրի շրջանակներում։ Մանկավարժական համալսարանը կհամագործակցի Չիկագոյի մասնագիտական հոգեբանության համալսարանի հետ։ Ամերիկացի պրոֆեսորները և գործնական ոլորտում աշխատող հոգեբանները կվերապատրաստեն մանկավարժականի կրթության հոգեբանության և սոցիոլոգիայի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետի դասախոսներին և մագիստրոսներին։ Համագործակցությունը կմեկնարկի 2022 թվականի մարտին տրավմայի կառավարման և ինքնասպասարկման հետ կապված խնդիրների տարաբնույթ թեմաների շուրջ դասախոսություններով։ Մանկավարժական համալսարանի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետը շարունակում է համագործակցությունը ամերիկյան Պերկինս միջազգային կազմակերպության հետ։ Հանդիպում եղավ տնօրեն Դարիո Յուդովիչի հետ։ Ֆակուլտետի 12 դասախոս կվերապատրաստվի միջազգային ճանաչում ունեցող մոդուլային ծրագրի շրջանակներում։ Ծրագրի շնորհիվ կվերանայվեն և կներդրվեն նոր դասընթացներ։
Մանկավարժական համալսարանը 2021 թվականին իրականացրեց Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերից եւ Երևանից ուսուցիչների վերապատրաստման դասընթացներ բոլոր բաղադրիչներով։ Տարվա ընթացքում վերապատրաստումներ իրականացվեցին նաև ուսանողների և դասախոսների փորձի փոխանակման և կրթական միջազգային ծրագրերով։ 21 թվականին ակտիվ էր համագործակցությունը մեր երկրում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ։ Մանկավարժական համալսարանի ռեկտորի պաշտոնակատար պրոֆեսոր Աշոտ Խոյեցյանը հյուրընկալեց Հայաստանում Նիդերլանդների թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլաս Սխերմերեսին, Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության դեսպան Ֆան Յունին, Շվեդիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնին։ Դեսպանները ծանոթացան 100-ամյա պատմություն ունեցող բուհի գործունեությանը, քննարկեցին և նախանշեցին համագործակցության հնարավոր ուղղությունները։ Մանկավարժական համալսարանում հյուրընկալվեց նաև Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Մասանորի Ֆուկուշիման։ Նա մասնակցեց հայ-ճապոնական գիտակրթական Հիկարի կենտրոնի կազմակերպած ճապոնական աշնանային ավանդական թեյախմությանը։ Մանկավարժական համալսարանի և Բեյրութի Հայկազյան համալսարանի միջև կնքվեց համագործակցության ուշագիր, որի նպատակն է երկու հաստատությունների միջև ձևավորել ակադեմիական և գիտական համագործակցություն։ Կալիֆոռնիայի համալսարանի պրոֆեսոր Ռիչարդ Հովանիսյանը և Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարանի հայկական բաժնի վարիչ Կոլումբիայի համալսարանի մերձավոր Արևելքի, Հարավային Ասիայի և Աֆրիկայի հետազոտությունների բաժնի դասախոս պրոֆեսոր Խաչիկ Մուրադյանը հանրային դասախոսություններ կարդացին մանկավարժականում։ Կուլտուրայի ֆակուլտետում բացվեց Անվանի լուսանկարիչ օպերատրության, գեղարվեստական լուսանկարչության և սոցիալ-մշակութային գործունեության ամբիոնի դոցենտ Զավեն Սարգսյանի անվան լսարան։ Այն կլինի մասնագիտական բարձր գիտելիքներով և կարողություններով զինվելու եզակի վայր, որտեղ ցուցադրված են նաև նրա լուսանկարչական լավագույն աշխատանքները։ Գեղարվեստական կրթության ֆակուլտետում կայացավ Երևանի Զարդարվեստի Պետական Արհեստագործական Ուսումնարանի սաների աշխատանքների ցուցադրություն։ Այս ուսումնական հաստատության հետ կապը շատ խորն է, քանի որ ուսումնարանի շրջանավարտները գալիս են մանկավարժական համալսարան ուսումը շարունակելու, ապա ուսուցչի կարգավիճակով վերադառնում հարազատ ուսումնարան արդեն դասավանդելու։ Յուրօրինակ շարունակականություն է ապահովում մանկավարժական համալսարանի թիվ 57 դպրոց, ավագ դպրոց վարժարան և մանկավարժական համալսարան օղակը։ Վերջապես հիմնանորոգվեց մանկավարժական համալսարանի հենակետային ավագ դպրոց վարժարանի շենքը և 21-22 ուսումնական տարին մեկնարկեց բարենորոգ շենքում, իսկ նույն վարժարանի ավարտական դասարաններն իրենց հրաժեշտի համեստ միջոցառումն իրականացրին համալսարանի Բաքում խորհրդանշական խաղաղության մաղթանքով։ Ավանդույթի համաձայն ապագա ուսուցիչները, առաջին կուրսեցիները երթվեցին, բայց այս անգամ ոչ թե Խաչատուրաբովյանի թանգարանում, այլ բուհի զոհված ուսանողների հիշատակին նվիրված Խաչքար Հուշարձյանի մոտ։ Իսկ 2021-ի տարեվերջը նշանավորվեց լավագույն ուսանող ամենամյա մրցանակաբաշխությամբ։ Ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ անցկացվող մրցույթի այս տարվա հաղթող ճանաչվեց կենսաբանության, քիմիայի և աշխարհագրության ֆակուլտետի ուսանողուհի Քնարիկ Համբարձումյանը։ Ուհի 10 ֆակուլտետներից նախապես ընտրված լավագույն ուսանողներն իրենց հանգիստը կանցկացնեն Վրաստանում, իսկ ուհի լավագույն ուսանողը կրթական ծրագրով կմեկնի Ավստրիա։ Վահան Թեքեյան, ամենամյա միջազգային մրցանակաբաշխությանը, որն ամեն տարի գնահատում և խրախուսման է արժանացնում մշակույթի և գիտության ոլորտի լավագույններին, լրագրության անվանակարգում հաղթող ճանաչվեց մանկավարժական համալսարանի լրատվության և հանրության հետ կապերի վարչության պետ Դիանա Մարկոսյանը, վարչության հաջողության բանաձև հաղորդաշարի համար, որը արդեն 6 տարի առ արձակվում է հանրապետական սփռման 3 հեռուստաընկերություններով և կրթական բովանդակությամբ ապահովում բարձր վարկանիշ։ Մեր մեգդարյա բուհի հաջողության բանաձևը գտնված է։ Այն ժամանակակից պահանջներին բավարարող ուսուցիչ կրթելու, վաղվա պաշտոնյային, քաղաքացուն պատրաստելու սուրբ առաքելությունը ի հեճուկս բոլոր դժվարությունների պատվով կատարելու մեջ է։ Եթե մանկավարժ լինելը մասնագիտություն է, ապա ուսուցիչը կոչում։ Մանկավարժական համալսարանը արդեն մեկ դար իր դասյարակած մանկավարժների մեջ կրթում է նախ և առաջ ուսուցչի, որը սովորեցնում է սեփական օրինակով։ Սովորեցնում է սովորել և սովորեցնել։